Armaskine gortsakan hamalirum iren hatuk nazankov shrjum e hamashkharayin kinoi astghe. Jacqueline Bisset-e mi pah kan garav patashkampum u hayatsk'e sarrets gegatesil khaghoghi u patqadu ayginerin. Derasanuhu janachoghakan aits'e skzvume Armasi entaniki ankeghtsutyamb. Aystegh hpartutyamb patmum en kalvatsk'i hin u bari orerits u nor dzerkberumnerits. Կինո կոնյակի գործարանում զբոսնելիս Ժակլին Բիսեթը զարմանքով է նայում շուրջը։ Բացահայտում է տեխնոլոգիաների ու տակառով հնեցման դարավոր ավանդույթի գաղտնիքները։ Հենց տակառից Արմասի նոր տեսակի համտեսանելու պատիվն իրենն է, ասում է անհավանական է։ Այստեղ եղել է Ժակլին Բիսեթը։ Տակառների վրա գրված հազարավոր մակագրությունների կողքին էլ հայտնվում է հենց նրա ստորագրությունը։ Յացմունքով լսում էի այս գեղեցիկ կնոջ Վիկտորիային, ով մեզ պատմում էր հաջողության պատմության մասին, տոկունության, եռանդի, քաջության, խիզախության մասին։ Խաղողի այգիներում եղել եմ Ֆրանսիայում, սակայն չեմ հանդիպել այս տեսակ ուժի տերանձնավորության։ Նա ցանկանում է կրկնապատկեր այն, ինչ այստեղ կա, և անշուշտ կկրկնապատկի։ Կանվանեի դա ոգու մղում, որը կապվում է այս վայրի հետ, բավական ֆենոմենալ է։ Դերասանուհին ականատեսը դարձավ հայկական խաղողի ճանապարհին, այգուց մինչև գինու գավաթ։ Համտեսի սրահում ամփոփվում է ճանաչողական այցը, բիբլիական Արարատի տեսարանով ու բոլոր տեսակավոր գինիներով։ Հայերենով ցավոք չեմ կարող արտահայտել սա, սակայն շատ-շատ հետաքրքիր օր ունեցա։ 8 տեսակի գինի փորձեցինք։ Այնքան էլ գիտակ չեմ, սակայն մասնավորապես երկուսը շատ հավանեցի։ Գինին արկած է, բայց այն, ինչ ինձ դուր եկավ Հայաստանում, մարդկանց ջերմությունն է, կարճ ասած հիասքանչ ճամփորդություն է։ Այդ ամենը կմնա ինձ հետ։ Ով գիտի, նորից կայցելեմ թե ոչ։ Շատ հաճելի էր, մեզ լավ հյուրընկալեցին։ Լոս Անջելեսում ապրող շատ հայերի գիտեմ, նրանց հետ խոսելու շատ բան կունենամ, երբ հանդիպենք։ Ամեն հյուր Արմասում դառնում է ընտանիքի անդամ։ Նրանց զարմացնում են իրականությամբ, գինեգործության, կոնյակագործության, այգեգործության ոլորտի մշակույթի ու ժառանգության մասին ապացույցներով։ Պատմությունը, որ մենք ունենք, որ իրականություն է, ոչ միայն բիբլիական լեգենդն է, այսպես ասած, նոանտապանի, բայց նաև այսօրվա դրությամբ ունենք ապացույցներ, որ առաջի գինեգործներն ենք, առաջի այգեգործներն ենք, և արտակարգ որակ ենք ապահովել, և կարող ենք այսօրվա դրությամբ նույն ձևով անել և մի բան էլ ավել նույնիսկ։ Այդ ամենը ուղղակի պետք է ճիշտ ձևով մատուցվի և ճիշտ promotion, այսպես ասած, ճիշտ ներկայացվի։ Մենք հենց Արմասում փորձում ենք, որ դա տուրիզմի ոլորտը զարգացնելով, ագրոտուրիզմ, գինոտուրիզմ, որպես կարողանանք առիթ ունենալ, այդ ամենը ճիշտ ներկայացնենք, ոգևորենք, և երբ որ հյուրեր են ունենում, գալիս են, տեսնում են, վստահություն է ստեղծվում, թե որտեղից են խաղուները գալի, հումքը, և ինչ բաց դռներ են մեր գործարանում, որակը, մաքրությունը, և նաև երբ որ իրանք հիշողություն են այստեղ ստեղծում։ Ոսկե Ծիրան միջազգային 13-րդ կինոփառատոնի հյուրերը եւս Արմասում են։ Փառատոնային շաբաթվա ավարտը նշում են հաճելի միջավայրում ու մի գավաթ անմահական գինով։ Ամեն ինչը լավ, միմյանց հետ պետք է կապված լինի, ոչ միայն լավ գինի, լավ փառատոնը, լավ մարդիկ, լավ հյուրերը։ Այդ ամենը կազմում է այն, ինչ անհրաժեշտ է ցանկացած մարդուն, կարծում եմ։ Գեցեն այդ հիմնադիրները, ովքեր ստեղծել են սա, ավելին ասեմ, նույնիսկ համտեսեցի իրենց գինին ու շշմելու շատ համեղ գինի էր։ Ծիրանային երկրից կինոփառատոնի հյուրերը կհեռանան տպավորված հայկական կինոից, համեմված հայկական գինու արփեցնող բույրով։ Էսթեր Մեսրոպյան, Արարատ Շահբազյան, Արմյուզ։